գնան բաց է այդ որ ես ասում եմ իսկապես հանիների յոգան ոչ թե նրա համար որ ձեր կողքը բաց է գնությունը առանց նրանից ես բաց եմ դա այն ընդհանրը որ դուք այսեն ձեր շնչառության տերը դառնաք ծալում ենք աջ ձուկը ծունկը մոտեցնում ենք մեջ բարձի կամ հստատեղ մենք ձախ արմունկը դրել աջ արմունկը դնում ենք ձախ ձեռքը դնում ենք ոչուկի մոտ ու ամբողջ կրծքավանդակը փորձում ենք պտտել դեպի ձախ մոտ կրծքավանդակը բացում դեպի ձախ մոտ ահա ձան հիլեք աչքը մունկը դեպի դուրս բացի մենակ աչքը այդ այդ մնաց մեծ ու շատ կարևոր է որ մեր կոնքը ընդհանուր առմամբ լավ հանգստացնում է բացեցին դիաֆրագման լյանը դիաֆրագման ստոցանին բացում ենք բացում ենք բացում ենք բացում ենք որ ոչ մի սեղմ չի հանգի շունչ արտաշունչ ենք ուսերի թեցրեք ներքև հանգի շունչում արտաշունչ ոտքը պետք է շատ ամուր կանգնած լինի կարևոր է դիաֆրագման բացումը ու տարածությունը ունենալ կարտաշունչ գալիս ենք հետ ուղում ենք առաջ աջ ուղքը ծալում ենք ձախ ձախ դրում է լավ դուրս ենք անում ապ քաշեցինք դրեցին բացում ենք ու աջ ձեռքը դնում ենք կոճուկի մոտ լիարժեք ամբողջությամբ շպրտում ենք դեպի աջ ուղքը Եվ ես տեղ նույնիսկ առայն զգար, բայց ենք պարազություն տալիս, մեջ երեխային, ձախ կրունկը դուրս արդեն բացում ենք, նարմես բացում ենք, բացում ենք, բացում ենք ու շնչում ենք։ Նորից այդ նույն շնչառությունը կարող ենք իրարել, որպիսի զգաք, ոնց եք էլ ընդայնում և արտաշնչ միջոցով ինչ որ ձեզ պեչի, ինչ որ ձեզ սեղմում, հա, դուրս ենք անում ձեր միջից, աչկերին ինձ կարող եք փակել, նորից այստեղ սեղմում, ինչը դեպի ներքև, ստոցանին բացեցին, իմ ես ստոցանին բացեցին, բացեցին, սիրի չի համար ես ու հենց արդեն ասեցին, բացում ենք, ու շնչենք, համեն ողնաշարի պտույտա, հա ողնաշարի մինի պտույտա, որ գոնե լարվածությունների ինչ-որ չապով կրծքային հատվածից և գոնկային հատվածից համեն, որտև առանց այդ էլ հնի ժամանակ մեր ողնաշարը քիչ արժանակա, Եվ նմանատի բարդությունը պետք է, որ գոնե լարվածությունները օրվա ընթացքում շաբաթների ընթացքում կուտակված լարվածում ինչ-որ չափով համենք։ Հա, մեր ողնաշարը ունի գործողություններ, եղեք ձեզ բոլորի տա, շու արտաշունչ գալիս ենք հետ։ Այդ գործառույթներից մեկը առաջ ծալվելն է, հետ ճկվելն է, փողային թեքումն է անելն է, ողնաշարը այդքան ֆունկցիա ունի, հա, ամեն մի բանը ինչ-որ անում է, բայց այդ ինչի՞ մահացել։ Ամբողջ ողնաշարը մարդու առաջ ծալվելու ֆունկցիա ունի, հետ ճկվելու ֆունկցիա ունի, կողային թեքումներ անելու ֆունկցիա ունի եւ իհարկե պտույտներ անելու ֆունկցիա ունի։ Այդ բոլոր ֆունկցիաները անչափ կարևոր են նաեւ կենսական առումով մեր շնչառությունը ապահովելու համար, մեր ներքին օրգանների առողջությունը ապահովելու համար, որտեղ ողնաշարի նաեւ կպնում են մեր բոլոր ներքին օրգանները, այդու նաեւ հոգեը։ Այդ թվում նաև ձեր բանաձև գեղձը, այդ թվում նաև ձեր աղիքները, ձեր արգանդը, ամենակարևորը։ Եվ որոշակի գործողություններ կան, որոնք հատկապես հղի ժամանակ սահմանափակված են, այս կարգի վարժություններով փորձում ենք ինչ-որ չափով այդ իրաֆունկցիաները ապահովենք, օքե՞յ, լավ, հիմա ոգերը բացեցինք, թաթերը պահում ենք ակտիվ, նայեք, աջ ոտնաթաթը սայլ կողային թեքում է, եթե նախորդ բարձությունը պտույտի համար է, սայլ կողային թեքում ապահովելու համար է կանում, ծալում ենք աջ ծունկը, դրունքը մոտեցնենք, նույնիսկ ավետ բարձում ստատ լինել, եթե կզգաք անհարմար է ու ինչ-որ չափով ձեր քորիկը սեղմում է, կարվեք նաև այսպես, եթե ծնկի տակը մնում է օդում, ծունկը մնում է օդում, ծնկի տակը կարող ենք դնել որևիցե բարձ կամ բլոկ, այդ բլոկը կտաս մարդեր ձախ ոտքը բացեք դեպի ձախ հնարավորից։ Նայք, մեր ձախ նստամության ոչ թե բարձրացնում ենք, այլ ընդհակառակը լավ հրում ենք, որ մեր ձախ կողմը զգանք, երկարացնենք ձախ կողմը, ձախ ձեռքը կարող ենք դնել կամ սրունկին, ոչ թե սենց, այդ երկարացնելով, կամ ձեռքով բռնում ենք թաթից, կամ ուղղակի դնում ենք սրունկին, հա, ու բարձրացնում ենք վերև, աջ ձեռքը,
նայում եք աջ բազուկի տակով հետ իր կողային թեքումը ապահովելու համար։ Այստեղ կարևոր է մտնել, որ մեր ձախ նստամկանը ավելի շատ հրենք հատակին կամ բարձին։ Հա, որ այդ զգացողությունը ունենանք, պետք է անպայման լավ հրենք։ Արմուղի լիանակրծանը կբացեցինք։ Վերև ենք նայում առաստաղին։ Վերև ենք նայում առաստաղին։ Բան ունիսկ ավենք ծալել արմուկը, ձերքը դնում ենք ծոտրակին, արմուկը բացում ենք հետ ու նայում ենք արմուկին։ Այդպես հետ արմուկը հետ, արմուկը հետ նայում ենք արմուկին։ Նորից շունչ ձգեցինք ու բարձրացնում ենք ձեր։ Արտաշունչ թողեցինք։ Սաղիցը տեզենը լսեցի։ Հիմա որ գողեցի, հայտարարյացում ես ուղեցի։ Ասեն կողային հետում են։ Տակասումա չէ լավ։ Հացի, ինչքան լավ տականում են։ Ահա, այդ էլ արդեն իսկ նշանը, որ շնչառությունը վերջապես ամբողջ թթվածինը մարմնի վերջնակետերին անում ես հասնում, որը սովորաբար չի։ Աջ նստամկան լավ դնում ենք, կամ ձեռքը դնում ենք սրունգին, կամ ձեռքը դնում ենք ոտնաթաթին։ Տեսեք, իմ սկզբունքը յոգա դասավանդելու մեջ ոչ թե այնա, որ ձեզ ասեմ, դուք պետք է զգաք սա, այլ հնարավորություն տամ, որ ամեն մեկդ ձեր զգացողությունը ունենա եւ հասկանա, ինչա այս վարժությունը ձեզ տալիս։ Օրինակ Իսրայելը իմ զգացի, հա, ոնց բացվեց ձեր շնչառությունը, ձեր մարմինը ինչպես իր անցած։ Ու ձգեցին ձեռքը, թե չէ տենց կարող եք ինտերնետը փորփրել, ամեն դիրքի մասին դուք ինֆորմացիա կունենաք։ Այս դիրքը լավ է սրա համար, նրա համար, նրա համար։ Վիկա ջան, հատկապես ալերգիայի դեպքում ձեռքը պետք է լավ բերենք, որ մեր թոքերը ավելի շատ աշխատասես։ Թոքերը լավ բացենք, այո, բնական է, որտեղ ինչքան ձեռքերը բարձր են, քան մեր թոքերը ավելի լավ են աշխատում, սիրելիները, հատկապես այս թոքի պրոբլեմի տարիներին, ժամանակաշրջանում, այո, կովիդյան դարաշրջանը։ Հիմա ծալում ենք արմունկը, ձեռքը դնում ենք ծոծրակին, նայում ենք մեր արմունկի ուղղությամբ, ձախ արմունկի ուղղությամբ, էլի թույլ ենք տալիս, որ մեր թոքերը լավ բացվեն, միջկողային մկանները բացվեն, միջկողային մկանները ապահովում են թոքերի լիարժեք ծավալի մեծացումը, օգտագործումը։ Նորից շունչ ձգեցին ձեռքը, արմունկ ուղիր ու դանդաղ բարձրացնում, թե արտաշունչ թողեցին։ Լավ եք, չէ՞։